Դիպել է, համընկել է մեր ամենաչքնախ տոնի հետ։ Մեր մանուկների տոնն է այսօր, ասել է թե մեր հայրենիքի, մեր Հայաստան աշխարի, մեր հայ մնայնության տոնն է այսօր։ Շնորհավորենք, ծափահարենք մեր բարեկամներին։ Սիրելի բարեկամներ, Լյուդմիլա Շելունցի խաղողի այգին գիրքը բաղկացած է երկու մասից։ Առաջին հատվածում բանաստեղծություններն են։ Հետաքրքիր է, որ ունի նաև տառադարան, հետաքրքիր բանաստեղծությունը, որը մանուկների համար շատ հետաքրքիր ուսուցողական է։ Երկրորդ հատվածում հեքիաթներ են։ Լյուդմիլան չի դադարում զարմացնել մեզ իր հետաքրքիր ստեղծագործական կյանքով, աշխարհով, ապրելով Սփյուռքում, ստեղծագործելով այնտեղ, միշտ վառ է պահում մեր հայ գիր ու գրականության ուղղությունը, մշակույթը զարգացնելով տանում է առաջ։ Շնորհակալություն ձեզ, հանձինս ձեզ, շնորհակալություն մեր բոլոր բանաստեղծուհիներին, որ ապրում և ստեղծագործում են Սփյուռքում, գրում են հայերեն, գրում են հայատար, ճիշտ հայերենով սովորեցնում են այսօրվա մեր փոքրիկ բալիկների ասմունքը դուք կլսեք և կհամոզվեք, որ ինչ լավ բալիկներ ունենք, ինչ լավ ապագա սերունդ ունենք և որքան լավ մանկավարժներ ունենք։ Սիրելիներս, խոսքը ուզում եմ տրամադրել ոսկե միկրոֆոն, տիտղոսի մրցանակագիր, ռադիոյի հեռուստատեսության հաղորդավարուհի Անահիտ Նավասարդյանին։ Ողջույն բարեկամներ, ինչպես անհնար է պատկերացնել բնությունն առանց ծառ ու ծաղկունքի, այնպես էլ կյանքն առանց մանուկների։ Դուք մեր կույսի պատուհանն եք, սիրելի երեխաներ, և նպատակների իրականացնող մեր աշխարհը։ Կա արդյոք աշխարհում առավել մեծ հրաշք, քան մանկան լուսաժպիտը, որը մաքրության, գեղեցկության խորհրդանիշ է։ Թող պայծառ լինի մեր ու աշխարհի բոլոր երեխաների մանկության երկնականը։ Երեխաների մեջ կա հատիվ սրբազանը, նրանցում գալիքն է թաքնված։ Լույս աշխարհ եկած ամեն երեխա, մեր երկրագնդի հույսն է վիթխարի։ Պաշտպանենք մարդիկ, պաշտպանենք նրանց, որ արեգակը երբեք չմարի։ Շելունցի, նախ շնորհավորենք իհարկե Լյուդմիլա Շելունցին, հիմա ներկայացնեմ Լյուդմիլա Շելունցի այս բանաստեղծությունը։ Չգիտեմ ես, հիմա ես արդեն 5 տարեկան եմ, մայրիկին օգնով, համեստ աղջիկ եմ, ես իմ տիկնիկով հաճախ եմ տարվում, մայրիկին օգնել ես չեմ հասցնում, բայց իմ մայրիկը ասում է մեղմիկ, դու իմ սիրունի, խելոք քնարիկ, դու էլ փոքր չես, անուշ իմ բալիկ,
Լավ է, պիկնիկով խաղալը դու թող եւ գրիչ բռնիր։ Տար գրիչ, տող, տող։ Մի տարի հետո, երբ դպրոց գնաս, բոլոր տարերը գրել իմանաս։ Երբ երեկոն է մեզ այցի գալիս, բարի գիշեր են նորից ցույց տալիս։ Մայրս գրկում է ու ինձ համբուրում, գլուխը շոյում ու կամաց ասում. Դու դեռ փոքր ես, պետք է շուտ քնես, որ առավոտյան նորից ինձ օգնես։ Իմ ննջարանն եմ, հոգնած ես գնում, չէ որ երազն է ինձ իր մոտ կանչում, բայց մի բան այդպես էլ չեմ հասկանում, մեկ փոքրանում է, մեկ էլ մեծանում։ Այժմ լսենք ձեզ սիրելի փոքրիկ բարեկամներ։ Հապա նարի յանակրավին, թևին տվեց նստեց ծառին, հանդիսավար սուր կրկրած, ինձ թվաց նա մի բան ասաց։ Ապա թռավ նա ինձ մոտիկ, հետս հոսեց քաղցր մոտիկ, վայ պապիկ ջան, տես նա խոսեց, պապին զարնանք իմ շուտ ցրեց։ Նա թութակ չի ամիագրավ, բայց թութակի պես նա խոսեց, և իմ պապը բացատեց, թե ագրավին ոնց ծածկվեց։ Բողոքում է հասնիկ կուրիսկին, ինչու գրիչը գրում է բարակ, ձեզ գրում է ավելի արակ, բայց գրածս է անվորակ, հասմիկը համար փոքիկին նսեց ու իր գրիչը տեղորը տվեց, հիմա դու փոքիկ նախանգիստ գրել և գրելիս է շատ հավակնին է, տես ամեն անգամ ձեզ գրում ես դու, նայում ես ծրիվ, միտքը միշտ թերում, ես չեմ հասկանում այդ պահերին քեզ, կարծես մատովի դրսում խաղում է, պետք է ավկատել ուսադին ինել, և գրիչը միշտ ճիշտ դիշքով բռնել։ Հակամարդիկ այս պիրպիկ, լուր է եկել ուսադեմին, նա չի քնել ոչ կիսել, հապում են տես ֆև աչքերը, չարլիկ սունիկն է անհանգիս, նա վզում է իմաց տալիս, եկեք շտապ դուրը բացենք, հապկամարդին կերակրենք։ Հայր ուրախ ուզեց քնել, նոր հանդեսակ ձյուն վեց, կոնի շատ ճոխ է, թամբակ նրա հետն է սոս մնաց, կոնոն ձյուն կարգեց, հետ է նրան ձյուր տվեց, կոնոյին դուր եկավ պոնին, իրավ ենք, նավ իր թամբացին, առակ վազեր նա սովորեց և մոցուտին էլ նա ես հաղթեց։ Մեր մանկագրի կողմից դուք ունեք
իր մագագրությամբ գրքեր, որ ձեր հետագա բանաստեղծություն հեքիաթները արդեն դուք արդեն ձեր տանը մայրիկների հետ կարդաք, կստանա գրքեր եւ մեր հերոսի կողմից նաեւ քաղցր, քաղցրավելի, ահա ձեր հանդեսը սկսենք մեկ րոպե վրությամբ հարգելով մեր զինվորների հիշատակը։ Շնորհակալություն։ Լյուդմիլա Շելունց, բանաստեղծուհի, ով անցնելով ստեղծագործական ճանապարհ, մարման նշաններ չի ցուցաբերում, այլ գնալով շիկանում է և նոր բռնկումներ է ապրում։ Նրա բանաստեղծություններում առկա են այսօրվա մարդկային հույզերը, կյանքի իրավիճակներից թելադրված ապրումները, հույսի առկայծումներով, ուր տրոփում է այսօրվա ու վաղվա մարդու զարկերակը։ Լյուդմիլա Շելունցի բանաստեղծություններում մարդն է իր ներաշխարհը՝ սեր, ոգեշնչում, խոնարհում, մտահոգություն, հավատ և իհարկե հայրենասիրություն։ Լյուդմիլա Շելունցը Հայաստանի գրողների միության, Կալիֆորնիայի հայ գրողների, Համահայկական գրողների միության, Մշակույթի գործիչների միության անդամ է։ Ծնվել է Վանաձոր քաղաքում։ Երևանի բժշկական քոլեջը գերազանցությամբ ավարտելով, ապրել և աշխատել է Երևանում։ 1999 թվականից առայսօր ապրում է Դանիայում։ Ստեղծագործական վաղ տարիներին Լյուդմիլա Շելունցը տպագրվել է Պիոներկանչ թերթում, սակայն կանոնավոր կերպով սկսել է ստեղծագործել 2016 թվականից, 2017-ին հրատարակելով հեղինակային Անդրանիկ «Սիրո անուրջներ» գիրքը։ 2018 թվականին լույս է տեսել բանաստեղծուհու «Սրտիս խորանում» գիրքը, իսկ 2019-ին «Կարոտիս հետքը ժողովածում», 2021-ին լույս է տեսել «Աշնանաբույր ծիածան ժողովածուն» և «Հավատում եմ» Վերյու բանաստեղծությունների գիրքը, թարգմանված նաև ռուսերեն։ Ստեղծագործական կենսագրության ընթացքում Լյուդմիլա Շելունցը տպագրվել է ավելի քան 3 տասնյակ համահեղինակային ժողովածուներում, «Գրական սփյուռք» 8, «Գարունը սիրուց է ծնվել», «Հայ արդի գրողներ», «Գրական անդաստան», «Ձայն հայրենյաց», «Հայրենյաց կանչեր», «Հասկեր», «Վերածնունդ», «Բաց փակագծեր», «Համազարգ բասն նահատակյաց», «Հայ արդի գրականություն», «Գրական մեղեդիներ» և այլն։ Շելունցը գրականության և արվեստի ոսկե նուր համահայկական մրցանակաբաշխության և Կալիֆորնիայի հայ գրողների միության տիր ամենամյա մրցանակաբաշխության մասնակիցներից է։ Արժանացել է 2022 թվականի տարվա լավագույն մանկագիր հեքիաթագիր կոչմանը։ Կրթության նախարարության կողմից սահմանված գրականության մշակ պատվոր շքանշանի, տարատեսակ մրցանակների և շնորհակալագրերի։ 2022 թվականի գարնանը տպագրվեց բանաստեղծությունների 6-րդ ժողովածուն, «Սրտիս չափով»։
որտեղ զետեղված են վերջին նոր բանաստեղծություններն ու արձակ պատմվածքները։ Իսկ 7-րդ ժողովածուն մանուկների համար է, Հաղողի այգին խորագրով։ Այդ գրքում զետեղված են հեքիաթներ և բանաստեղծություններ։ Բարեկամներ, մեկ անգամ ևս շնորհավորենք Լյուդմիլա Շելինցին։ Իսկ հիմա լսենք բանաստեղծ սրտից չափով գրքի խմբագիր, անաղարտ հայերեն խմբի հիմնադիր կառավարիչ Հովհաննես Հակոբյանը, խնդրեմ։ Սիրելի բարեկամներ, Լյուդմիլա Շելունցի հերթական 7-րդ գիրքը նոր ու թարմ գույներով և նրբերանգներով ու նոր մատուցմամբ եկել է շարունակելու, լրացնելու և զարգացնելու նախորդ գրքերում ընդգրկված ստեղծագործություններում արծարծված մտքերն ու ասելիքը, գաղափարներն ու բովանդակությունը, լեզվամտածողությունն ու թեմատիկան, վերստին ու նորովի դիտարկելով ազգային ու համամարտկային մնայուն և անցողի հարցերն ու խնդիրները, ինչպես արժմեական, այնպես էլ հարատև ժամանակի տեսանկյունից։ Չափածո և արձակ ստեղծագործությունների սրտի չափով խորագրված այս ժողովածուն ընթերցելու է հրավիրում խոհափիլիսոփայական բանաստեղծությունների համանուն շարքն ու շարքը, որին հաջորդում են հայրենասիրական թեմայով գրված «Գնանք մեր երկիր» բանաստեղծական շարքը, «Սիրո մակույկը» խորագրով «Սիրային քնարերգությունը», հեղինակի հիշողություններն ու կարոտը անփոփոխ հուշերից թավուտում և բնական երևույթներին ու բնության անկրկնելի պատկերներին բանաստեղծում ներաշխարհի մտորումների և ապրումների ներդաշնակությունից ծնված բնությանը միաձուլված բանաստեղծական շարքերը, այնուհետև երբ հոգում է տերևաթափ քառակների շարքն ու արձակ ստեղծագործությունները։ Առհասարակ Շելունցի բոլոր ստեղծագործությունների, մասնավորապես խոհափիլիսոփայական թեմայով գրած բանաստեղծությունների նյութը և գլխավոր հերոսը մարդն է, իր բոլոր թերություններով և առավելություններով, հույզերով ու ապրումներով, ուրախություններով ու տխրություններով։ Շելունց բանաստեղծի խոհափիլիսոփայությունը հիմնված է մեր ժողովրդի ազգային հոգեբանության և մտածելակերպի վրա, նրա խոհերը, մտածողությունը, կենսափիլիսոփայությունը և աշխարհի ու կյանքի վերաբերյալ հայացքներն ու պատկերացումները սահմանավորվել են հայոց պատմական բնորաններից մեկում, հայրենի լոռիում, որտեղ անցել է նրա մանկությունն ու պատանեկությունը, հետագա ձևավորումն ու վերջնական կազմավորումը նույնպես ընթացել են հայկական միջավայրում, լրացվելով և հարստանալով կյանքի փորձով ու դիտելիքներով։ Ամբողջ կյանքում պարզ ու շիտակ կյանքով ապրած և խիղճը միտքն ու հոգին մաքուր պահած բանաստեղծական հերոսը կամ նույն ինքը բանաստեղծուին աշխարհն իր սրտի չափով է չափել։ Գիտությանն անհայտ այդ չափ միավորից միայն հայ մարդն է հասկանում, աշխարհում միայն նա է կարողանում այդ չափով չափել։ Երբ հային մի բարի բան են կամենում, մաղթում կամ լավություն են անում, այսպիսի օրնանքի են արժանում, արժանանում, թող Աստված քո սրտի չափով քեզ տա։ Ահա հենց այս չափն էլ դառնում է Շելունցյան բոլոր տողերի չափանիշ, քանի որ Շելունցն ինքն էլ հայի այս տեսակն է։ Նրա բոլոր բանաստեղծությունների գրական հերոսները շատ նմանություններ ու ընդհանրություններ ունեն, ուստի առանց երկմտելու կարելի ասել, որ բանաստեղծությունների յուրաքանչյուրի և միևնույն ժամանակ բոլորի մեջ կարծես հանդես է գալիս ընդհանուր կերպարով ընդամենը մեկ գրական հերոս։ Վերջում մի շատ կարևոր բան եմ ուզում ասել, ես արդեն մի քանի տարի խմբագրում եմ, խմբագրական, սրբագրական աշխատանքներ եմ կատարում, շուրջ 1.5-2 տասնյակ գրքեր խմբագրել եմ արդեն, բայց ցավոք սրտի ամբողջական թղթե գիրքը դեռևս չէր հրատարակվել, էլեկտրոնային գիրք է հրատարակվել, ինձ էլ կարող եք շնորհավորել, որ սա իմ առաջին խմբագրական աշխատանքն է։ Շնորհակալ եմ տիկին Լյուդմիլա Շելունցին մեր համատեղ աշխատանքի և ավելի քան 4 տարվա համագործակցության համար։ Շնորհավորում եմ տիկին Լյուդմիլա ջան երկու գրքերի թարակման կապակցությամբ։ Ես արդեն ցանկանում եմ քեզ ստեղծագործական անսպառ եռանդ, բազում նոր ստեղծագործությունների և գրքերի ծնունդներ։ Մեր գրադարանի լավ բարեկամ, սիրված երգչուհի Լուսինե Մկրտչյանը։
Շելունցի բանաստեղծական աշխարհը պարզ է ու լուսավոր։ Նա ասում է, համոզված է, կյանքը գիրք է, փորձենք ճիշտ ու մաքուր գրել, քանզի արածը մնում է ընդմիշտ։ Եվ շատ համահունչ է հետևյալ բանաստեղծությունը, որը կոչվում է «Իմ բախտը»։ Մի օր իմ բախտին ես հարց ուղղեցի. «Ինչ լավ բան ես դու ինձ համար արել»։ Նա պատասխանեց իմ հարցին հանգիստ. Արժանապատիվ կերպով ես ապրել։ Բայց նորից բախտից տվեցի մի հարց, որքան կարող եմ ես դեռ տարապել։ Պատասխանելով նա հանգիստ ժպտաց. «Դու ամենուր միշտ հաղթող ես եղել»։ Ու միշտ եղել ես համարձակ, ուժեղ, իսկ մարդկանց հետ էլ շատ լավ ես վարվել։ Ես քեզ զինել եմ մեծ համբերությամբ, խողուն պսակով ու իմաստությամբ»։ Ես նորից նրան հարցս ուղղեցի. «Արդարությունը ուր է այդ դեպքում»։ Պատասխան տվեց քմծիծաղելով.
դու ինքդ փնտրիր քո անցած կյանքում։ Բախ, դաժան ես դու, այդպես հասկացա։ Մարդիկ պարզապես ենթարկվում են քեզ։ Շոյեց գլուխս, մեղմորեն ժպտաց ու քնքուշ ձայնով նա ավելացրեց. Երջանկություն ես դու միշտ պարգևել, միշտ էլ եղել ես անշահախնդիր, դու ամենևին քեզ չես խնայել, հնազանդվել ես քո ճակատագրին։ Չկարողացա ես հաղթահարել չարն ու խավարը ճամփիս հանդիպած, բայց տարիները ապարդյուն չանցան, տարիների հետ ես իմաստնացա։ Մեզ հյուր է եկել Լյուդմիլա Աշելումցի բազմաթիվ գրքերի հեղինակ, բանաստեղծ Հայկաս Քոթանջյանը, խնդրեմ։ Ուրախ եմ ձեզ տեսնելու տարիքով և շնորհակալություն այսօրվա այս գեղեցիկ միջոցառման հեղինակին և մեղավորին չակերտներով և հարկ տիրոջը, որ մենք ունենք նման հնարություններ և ունենք ձեզ։ Կարճ կասեմ, Լյուդմիլա Շելունց Ներսիսյան անձնավորությունը շատ սիրառատ և շատ աշխատասեր, համար միևնույն ժամանակ բարի անձնավորություն, որ իր հասուն տարիներում չունի դադար հանգիստ, չի բավարարվում և ճիշտ էլ անում է ձեռքբերումներով և ամեն տարի մի անակնկալ, մի հետաքրքիր կամ երկու կամ մի երկով մատուցում է մեզ իր փայլուն մտքերի գրագիր, գրավոր տարբերակը։ Շատ եմ մտածել, որտեղից այդ լորեցու միամտության մեջ նաև լորեցու խոհեմությունը և պատասխանը հենց այդ բառի մեջ է, լորեցու արյունն է, որ շատ հետաքրքիր ելևէջներով, դեբեդի հոսքով, սարերի քամիներով, անցնելով, մաղվելով, բազմապատկվելով դառնում են տողեր, դառնում են մտքեր, մտքերը բանաստեղծություններ, հանգերով։ Երկար կարելի է խոսել Լյուդմիլա Շելունց ստեղծագործողի մասին, բայց չեմ խոսի երկար, գրքերը հուսով եմ դուք ունեք կարդալ։ Որպես մի փոքրիկ առնչություն ունեցող պոեզիային, որպես գրող ամեստորեն ասեմ, ուզում եմ կարևորել գրողի կողքին կանգնած այն կարևորագույն անձնավորության դերը ու նշանակությունը, որ ուղեկից է միշտ, անձամբ ճանաչելով իր կողակցին, ես ուզում եմ նաև կարևորեմ իր դերը, որովհետև երբ կարդում եմ Լյուդմիլա Շելունցի լիրիկական հուզառատ բանաստեղծությունները, մտածում եմ, այմար, բա ո՞նց է վերաբերվում Սերժիկը Շելունցը այս ամենին։ Եվ ասեմ, որ կեցեք դու, եղբայր, որ ոչ միայն չես խանգարում, այլ նաև խրախուսում ես, այս ամեն ինչ էլ կատարվում է նաև ձեր հովանավորությամբ։ Շնորհավորում եմ Լյուդմիլա ջան, հաջող գիրքը հուսում եմ, շնորհավոր ենք այս տարին այս տանը։ Ես ուրախ եմ գտնվելու այսօր այս պահին կողքին, Լյուդմիլա ջան, դու քո գեղեցիկային կերպարով միշտ բոլորին գերում ես, բարիություն, խեր, դա արդեն գալիս է քո իմաստությունից։ Ишь ты, Симон, твой.
Ես երկար խոսել չեմ սիրում, մտածեցի ինչ ասոցիացիայի անունից պարգև պատվոգիր տանք Հայուհի. Հայուհին շատ գիտեք վեհ, ոչ միայն հնչում է, այլ նաև ռովանդակությամբ ես մի քանի սենց համադրումներ ասել, ռուսուի չես կար ասես, Հայուհի, բայց չգիտեմ մի տեսակ աստվածային է, եւ ես ես չէ ռուսներին չէ, անկարծ մտածեք ինչ-որ մի բան, բայց աստված որ ինչ-որ մի բան էր նախասահմանել, երևի հայերին ինչ-որ հայուհիների ինչ-որ մի բան շատ ա դրել, էլի երևի դրա մեջ մայրություն կա, իմաստություն կա, դրա սկիզբն էր հենց հայկական գերդուգրականությունը առաջ տաներ, նա դա պտի սիրես, որ առաջ տանեց, եթե չսիրեցիր, ոչ միայն պտի սիրես, այդ նրանով պտի ապրես. Աբովյանն ասում էր, ես չեմ կարդացել հասնուպանիր, այդ գերել եմ, այդ դրանով պետք է ապրես. Հիմա տիկին Շելունցը դրանով ապրում է, ես երկար ժամանակ չեմ ճանաչել, բայց ինչքան ես տեսել եմ նրա կեցվածքը, նրա ստեղծագործական ապրելակերպը, նրա գիրն ու գրականությունը, վայելել եմ և տեսել եմ, որ դրանով դրա համար ակտիվ գրական գործունեության համար Հայուհի, շնորհավորում եմ ձեզ։
կսովորեցնեմ, քեզ ինձ կարոտել կսովորեցնեմ, և շատ նրբորեն քեզ կհասկացնեմ, որ ժամանակը երբեք չի բուժում, երջանկությունը վայրկյան է տևում, իսկ բաժանումը մի դար է դառնում, կսովորեցնեմ ինձնով հիանալ, անհակ կարոտից տանջվել, խենթանալ, և ինձ կորցնելու վախը միշտ զգալ, կիշխեմ բույզերիդ քեզ չհպվելով, և իմ ժպիտին կարոտ թողնելով, կսովորեցնեմ հարգել, ընդունել, հասկանալ, տխրել, խանդել, սպասել, այդպես դու գուցե պատրաստ չես տանջվել, կարևոր մի բան չեմ կարող անել, սիրել չեմ կարող քեզ սովորեցնել, սիրել չեմ սիրում, ես չեմ սովորեցնում։ Իսկ հիմա բարեկամներ լսենք Լուսինե Մկրտչյանին, երգը կոչվում է «Առանց քեզ»։ Ես երկը երկեմ, հինգը տուն է, բայց լրիվ չեմ երկե, հիշեցի,
Ռուսանիկիտի պարավիարս, թանգ է թանգ երկը, ուրեմն մեր երկիչները, Ալի Գյումնաշյանը ներդեղ երկում են, բայց ամենա են համով հարյակը, հարատողը վերջի տունդ է, չեն երկում։ Հա, որսենք, ընդեր նաև նշվում է Իգիտի անունը, ինձ համա, ուրեմն նաև, իծնը աշտտ կուշտ է Իգիտ Գուսան, չես թամայում օդար կան զինասաման, որ մերնես էլ մի բուր հողն էլ բավական, ինձ համարին պարապիարես, թանգ է, թանգ, ծա պարապիարես երկին երջի պարապիարես, ես մերը, գեն է ես մերի, ուրդեղ ծեք կայ գայտոր ներկակերի պարապիարի տեղըք ես լինագացին կուկա Երևան բժշկական հետազոտության։ Սիրտը նրանգարենքը կելիքս է բժշճան ինչ կա, բայց գիտեք դուք լուրջ խնդիր ունեք, ինչ կա Քուրջան, սե ձեր սիրտը լայնացած է, ես Քուրջան ես լինագացած լեղապարգում են ավասկա, ի, բեջիճան ծեմենտի տեղն էլ սա հետավ շիրահարձունը սիսեն։ Ես, Նուգայճան, ես երկիտեք ենչ տեսնիմ, որ հետո նա ենք է տալիչը լիկն է, ժմիտով, բայ ծովիրը են չէ։ Ես գիտեմ, որ ծովպելը սրդիս պնի կա, կենացնել պնի սրդիս կա, կենաց ինգնապու խոսկ է, չէ, հետե մարդը սենք կարտալով կենաց կսե, հետի կենա չէ, հետի կույրաղիկի պորպոկում է, կենացը սարդիս պնիկա, կենացը ինկը չի սիլել, հորին է, հետե մարդուն լավ ես ճանաչում, ուրեմն ասելիք կա, հայ ենկան դժվար է, հետ որ մարդուն չես ճանաչում, ու երկու բար խոսաս, լեզուտ կարխելի, Լյուդմիլա Շելուցին ճանաչողները ուրեմն լավ են ճանաչում, ես էլ եմ լավ ճանաչում, դրավար համարձակություն վերցրեցի ուրեմն պենին, ինկը դրական անձնավորություն է, ամենա գյումրեցի կսենք քաղցր արում է, դրական անձնավորություն է, իս Սերջիկ հետոր կաված, Սերջիկը տես իշկան սիրալ թեմայով բանաստեղծություններ ունի, չէ, չենք բավականի հասում տարիքում սկսել է ստեղծագործել, չէ, ունդեղ սեր կա, չէ, իշկան սեր կա, չէ, բայց Սերջիկ ենչի լորումունչ համով ոտով տանիկը, է, ոտով ինչ որ կերել է, Սերջիկին է նվիրված, Սերջիկ ճան, ովոր չի դեսել, կսե հումոր չունեցող մարդուն, հումոր չունեցող մարդուն առաջ չի կարգի հաշմանդանության կարգ ուդան, գիտեցի, ծավը տան, կու հումորը տան սպար է, և ինկը լյուդան տես մեկը լրացնում է, եկեք այս բաժակով խմենք համպերության պատ կենաց է, համպերությունը դարն է, բետուղները կաղցր է, կյանքում երեկ սկզբում կա, որը կարողան աս պահպանել սրկության, չեք սե, համպերությունը դարն է, բետուղները կաղցր է, չեմ խանգարի նրա քունը, ով ինձ երկար չի սպասել, մի տուր այն հարցը, որի պատասխանը քեզի վնաս է, Յուդաճան, հոգով սրտով շնորհավորում եմ, և ես որպես գյումրեցի հերավիրում եմ վաստակավոր արտիստ հայ լեգենդ, հայ երկի մեծ արկա ասպեսած, լեգենդ Ալի Գյումնաշյանի, ողջում եմ քեզ։Să vă mulțumim!
Երբեքը ոչ ոքի ֆերադրի Ayağına bak, imaj yıkar.
Տիկին Լյուդմիլային ես ճիշտ ասած ծանոթացել եմ Facebook-ով եւ ուրեմն այդ ծանոթությունը դարձել է շատ ամուր մի բարեկամություն։ Հայաստան գալուց մենք պայմանավորվեցինք եւ հանդիպեցինք եւ նրա ամուսնու հետ էլ ծանոթացա Սերժիկի ու այդ հարցը ես ինքս տվեցի, ահա ասեցի թե ով է ձեր մուսան։ Անիս պարզում է, որ մեր Սերժիկը ծնվել է Մրավիչ նախ հովտում, Վերիշենում եւ պարզ է, որ այնտեղ ծնված մարդն էլ կարող էր դառնալ Լոռեցու մուսան, մեր Տիկին Լյուդմիլայի մուսան։ Եթե այս սրտիս չափով գիրքը ձեր ձեռքում կա, ես էլ այդտեղ խոսք ունեմ գրած եւ կկարդակ անպայման, ով ունի դիմանան իմ խոսքը նրա գրականության մասին։ Բայց ես ուզում եմ ասել, որ Տիկին Լյուդմիլայի սերը, կարոտը հայրենի բնաշխարհի նկատմամբ ունեցած կարոտը, սրտի ելևէջները արտահայտված են այս բանաստեղծություններում եւ ուրեմն ես մի հայմատություն եմ անում, թե մեր գրականությունը հայմատելով մի հորդառատ գետի հետ ինչպես է առաջանում։ Առաջանում է Լյուդմիլայի գրականությամբ, Մարիամի գրականությամբ եւ շատ նման հեղինակների վտակների նման գալիս, լսում եւ այդ հորդառատ գետը դառնում է հայ գրականություն։ Եթե չլինեն Լյուդմիլայի գրականությունը եւ այդ կարգի բանաստեղծների կամ ստեղծագործողների, ապա այդ հորդառատ գետն էլ չի առաջանա եւ այդ հարուստ գրականությունը, որ մենք ունենք, չենք ունենա։ Ուրեմն շատ կարեւոր է նման ստեղծագործողների ներկայությունը, ովքեր գալիս են հարստացնելու մեր գրականությունը։ Ռուս գնդատ Վելինսկին մի այդպիսի հոդված ունի, ռուս երկրորդական գրողներ, բայց որ կարդում ես, նրանք համաշխարհային կարգի գրողներ են։ Պատկերացրեք, թե հենց այդ ռուս գրականության մեծությունը կանում է նրանում, որ այդ մեծերին նրանք ուրեմն համարում են այդ վտակները։ Հիմա մեր Լյուդմիլայի գրականությունը այդ վտակներից մեկն է եւ մենք պետք է մշտապես փայփայենք այս հավաքույթը, այդ փայփայման լավագույն ուրեմն դրսևորումներից մեկն է։ Քանի որ այս գիրքը կրում է սրտիս չափով վերնագիրը, ես նաև ուզում եմ մի հայմատություն անել, ինքը ծանոթ է այդ հայմատությանը, Տիկին Լյուդմիլան, ֆրանսիացի գրող կա, Վալերի, մի այդպիսի արտահայտություն ունի, ասում է, պետք է մարդ, ոչ թե մարդ, այլ ստեղծագործող մարդ իր սրտի միանգյունը մաքուր պահի, որ այնտեղ կովերը չկարողանան արածել, ամբողջությամբ նրա սրտի չափով մաքուր է իր ստեղծագործությունը եւ ուրեմն իր կեցվածքը, իր էությունը։ Եվ մենք ուրախ պետք է լինենք, որ ես ոչ թե ասում եմ Դանիայում, այնց խոսքը այդ վերնագիրն էլ գրում է, Դանիայում է բնակվում, բայց ես ասում եմ Դանեմարկայի իշխանի երկրում բնակվում է, բայց ապրում է Հայաստանով եւ Հայաստանում, Տիկին Լյուդմիլան։ Եվ նա ոսոր իր համար պարտականություն լինի, ամեն տարի գալիս է եւ ամեն տարի մի հատ գիրք է տնում մեր ընթերցողների սեղաններին։ Ես մի լավ ցանկությամբ, որ նա գա եւ այլևս չվերադառնա այնտեղ, մնա մեր երկրում, նա ավելի գեղեցիկ ու նրա ներկայությունը մեզ համար ավելի հաճելի կլինի։ Տիկին Լյուդմիլա, ես ուրախ եմ այսօրվա արդիվ եւ մի հայտարարություն անեմ մանկական գրականության մասին։ Ես մի անգամ էլ այստեղ հենց այս դահլիճում այդ հայտարարությունը արել եմ, ովքեր լսել են, ընդրում եմ ներողություն կրկնվելու համար, բայց չեմ կարող չասել, թվում է, թե մանկական գրականությունը այդպես մատների արանքով են գուցե նայում, բայց շատ ծանր եւ պատվաբեր ոլորտ է բնակավար, որ գիտեք համաշխարհային գրականության շատ մեծեր, Շարլ Պերո, Գրիմ եղբայրներ, Անդերսեն եւ այլն, դրանք համարում են մանկագիրներ։ 30-ական թվականներին էլ այդ երիտասարդ գրողները, Գուրգեն Մահարին հատկապես, փորձել է այսպես համառանքով նայել մանկական գրականությանը եւ Խնկո Աթաբե Խնկոյանին, Խնկոապորը ասել է, դե ապեր քո գրածը ինչ է, որ մկների մասին է եւ այլն եւ այլն, դե ասում է, որ այդպես է, դու խնդրում ես մի հատ մանկական բանաստեղծություն գրել։ Մահարին պատմում է արդեն 60-ական թվականներին, 30 տարի հետո, ասում է, ինչ-որ ժամ էլ երբ կարողացա մի այդպիսի բանաստեղծություն գրել, որ
հասնի այդ աստիճանի, որ համարենք մանկական գրականության ուրեմն նմուշ է։ Բայց տիկին Լյուդմիլան շատ ուրեմն դերքով ներկայացնում է նաև մանկական գրականության ոլորտը։ Ես շնորհավորում եմ, ես ուրախ եմ քո համար, տիկին Լյուդմիլա, դու լորվա բնաշխարհի ծնունդ ես, դու լսել ես դե պետք ոչ թե քչքչոս որոտը տեսել այդ անտառների ուրեմն գեղեցկությունը, և դա հավանաբար քո հոգում էլ ծնել է բանաստեղծ դառնալու ուրեմն հանգամանքը։ Ես այսօրվա արդիվ տիկին Լյուդմիլային իմ վերջի դիրքը նվիրել եմ, երբ որ հանդիպել ենք ժամանակի վկան, այսօր նրան նվիրում եմ Երանելի երկիր սպիտակ իմ մի աշխատանքը, սա հանրագիտարան է, սպիտակի շրջանի 200 տարվա պատմությունն է, որ միշտ ուղեկցի Հայաստանի նվագացում այդ անկյան պատմությունը իր հետ, տիկին Լյուդմիլա, ես։ Բարև ձեզ, ինժեներս, ուրախ եմ տեսնելու համար, շնորհավորում եմ ձեզ այս գրքի շնորհանդեսի կապակցությամբ։ Մաղթում եմ առաջին հերթին առողջություն, այո, դուք ձեր երանում եք ձեր հայրենիքում։ Շնորհակալություն եմ հայտնում նաև տիկին Նազենի Արզումանյանին, որ այստեղ ինքնուրից, ասեմ, որ տիկին Շելունցը մասնակցել է online Ոսկե գրիչ միջազգային սիմպոզիումին, գիտեք, online հարթակի նախագահն է մեր բոլորիս կողմից սիրված Նասենի Արզումանյանը, բայց որ ես այստեղ էի, որոշեց, որ ես հանձնեմ անպայման մրցանակը, շնորհավորում ենք կատարողական արվեստի համաշխարհային ասոցիացիան ձեր գրքի շնորհանդեսի կապակցությամբ ձեր online մասնակցության համար, ձեզ տալիս է պատվոգիր և կատարողական արվեստ համաշխարհային ասոցիացիայի լոգոյով մեդալ։ Շնորհավորում եմ։ Դրանից հետո հաճախ եկեք Հայաստանին, որ կարողանաք ոչ online մասնակցել, մեզ հետ ճանապարհորդեք տարբեր երկրներ։ Ուրախ եմ, ես էլ եմ շատ ուրախ, շատ։ Ոչինչ չի լինում ճիշտ ժամանակին, ոչինչ չի լինում ճիշտ ժամանակին, հայտնի է, որ միշտ այնպես է լինում, երբ սպասում է սիրտը դայն մեկին ու թվում է, թե զուր է սպասում, ու սպասումից գունը չի գալիս, ուզում ես նրան շուտ պատասխանել, հանգարծ ուղեղը նոր միտք է տալիս, քեզ ծավող, տանջող ծավն է ուզում թաքցնել, ճիշտ ժամանակին ոչինչ չի լինում, զուր է, անտեղի ամեն ինչ կարծես, իսկ պատասխանը դու չես էլ գտնում, տեսք թե միայն խղճալի դառնում, նոր տարվան մեկ էլ անձրև է մաղում, հունիսի կեսին առատ ձյուն տեղում, երջանկությունը այնպես է գալիս, երբ նրան արդեն էլ չես սպասում։ Ողջունում եմ տիկին Լյուդմիլա և շնորհավորում եմ ուրիշներին շնորհանդեսը, ողջունում եմ բոլոր ներկաներին, Համո Սահյանին, ես ընտրեցի սա, որովհետև Համո Սահյանի անվան գրադարանում եմ, Սյունիքի զավակ, մեծություն հայոց, դու կարիք չունես փառաբանվելու, ճշմարիտ նայն է, որ քո հանճարով եկար մեր հոգին փառավորելու, քեզ Աստված է հենց այդպես ստեղծել, որ երգեր երգնես, պարս ու պաշտելի, որ խառնարանիդ մուրը նվիրես, ինքնաերման գնով մեծ բանաստեղծի, ոչ ոք չտեսավ ցավերը խորքիդ, որից ոգեղ են լույս էր ճարակում, մենակ մնացիր փշոտ ճամփեքի, հավատավորը լուրջ ու անդրտունջ, ով անզուգական մեծ քնարերգու, հայոց սրտերի կախարդանք ու մոգ, հայոց վշտից էիր դու միշտ մորմոքում, և սպեղանի դառնում քո երգով։ Շատ հաջողված օր է, շատ գեղեցիկ շնորհանդեսներ երկուսներին։
Եվ շատ լավ տոնի մեջ մենք տեղավորվեցինք, որ երեխաների պաշտպանության օրն էր։ Կրկին ու կրկին շնորհավոր Տիկին Լյուդմիլա ջան։ Լյուդմիլա ջան։ Պարտ ողի, տրվում է անաղարտ հայերեն խմբի ղեկավար Հովանես Հակոբյանին, Լյուդմիլա Շելունցի սրտի շափով գրքի խմբագրման և գրադարանի հետ համագործակցության համար։ Շնորհակալություն։ Ես եմ ձեզ շնորհակալ։ Ինձ բարեկամն է, քանի որ մենք այսօր մենք ունեինք երկու շնորհանդես, երկու գրքերի հետ կապված, մեր Տիկին Լյուդմիլա Շելունցը ունի և շնորհակալագիր և պատվոգիր մանկագրի, մանկական գրքի և սրտի շափով գրքի համար։ Շնորհավորանքներ։ Շարունակեք ստեղծագործել ձեզ նոր ստեղծագործական վերելքներ, վերթևումներ, թռիչքներ, սիրելի Տիկին Լյուդմիլա։ Խորին շնորհակալություն եմ հայտնում շնորհանդեսի բոլոր մասնակիցներին։ Թող միշտ արևը ժպտա կապույտ երկնակամարում, իսկ մեր փոքրիկ հրաշքները մեծանան անհոգ և ուրախ, իսկ մայրերի աչքերում, եթե լինեն արցունքներ, միայն լինեն երջանկության, թող լինեն շատ հարսանիքներ, հայ ազգը բազմանա և ապրի ազատ անկախ Հայաստանում, կորչեն պատերազմները։ Սիրելիներս, հուսով եմ, որ նորից կհանդիպենք այս հյուրընկալ օջախում, այս դահլիճում։ Դրքի գինեձոն, պետք է գինով ձոնենք գիրքը, որ շարունակություն ունենա։ Համեցեք Հայկազ Քոթանջյան։ 1 Ce ciștapei am tesferuie în Lyudmila Shelunci-Tort.